Թող աստված օրհնի սիրելի քույրեր եղբայրներ, թող Տեր զորացնի, շնորհակալենք այսօրվա համարել, որ նորից տվեց ասած մեր ժամանակ, հնարավորություն ունեցած մենք նորից խոսենք մեր հայ ազգի համար, մի բուրը զորացված է աշխարհով մեկ, թող աստված օրհնի մեր բազմատարապ ազգը, բազմաչաչար ազգը, նաև երդի ժողովուրդը և ամեն ազգերը, որ հիմա լսում են Աստծո խոսքը, քույրեր եղբայրներ ջան, թող Տիրոջ ազգը գա ամեն վայրերի վրա, ամեն հոգու վրա, ամեն հիվանդության վրա, ամեն ցավերի վրա, տառապող ժողովրդի վրա, թող խոսված ազգը Հիսուսի հպվի յուրաքանչյուրիդ, իմ հայ ժողովուրդ, Քրիստոսով քաղցր ժողովուրդ, տառապած, չաչարված, դարերով նեղությամբ անցած ժողովուրդ, թող աստված օրհնի ձեզ, որպեսզի Քրիստոսի խաչով բերված այն փառավոր կյանքը լինի բոլորիս համար էլ, նաև բոլորիդ համար էլ, այո, Քրիստոս մեռավ մեր համար, մեր փոխարեն, մեր մեղքերի համար, մեր հանցանքների համար, մեր անհրավությունների համար, որ մենք հեռու ենք եղել իրանից մի ժամանակ, մեղքի մեջ մեռած, անաստված ժողովուրդ ենք եղել, բայց Աստված ուզեց իր որդին մեզի համար ըղրկել երկնքից երկիր, և ինչպես գրված ես խոսքում, մեծ է Աստված պաշտպան խորհուրդը, Աստված մարմնով հայտնվեցավ, այո, մեր ստեղծողը, մեր փրկիչը, մեզ կյանք տվողը, մեր արարիչը եկավ երկնքից, հակավ մարմին և որպես մարդ եղավ, ապրավ մեր փոխարեն, մեր ամենքիս հանցանքն իրավարակրեց։ Մենք պիտի մեռնենք մեր մեղքերի համար, բայց Քրիստոս մեռավ մեր փոխարեն, ինչպես Եսայի մարգարեն այդպես ասում։ 53-րդ գլխում ես մի քանի հատված եմ ուզում կարդամ, 3-րդ խոսքն է գրված այսպես. Աննիկա մարդոս մե անարգվեցավ ու երեսը ձգվեցավ, վրշտերտեր ու ցավերի տեղը յակ եղավ, և անկե երես դարձնու մարդու պես եղավ, անարգվեցավ ու զանիկա չարգեցինք, բայց նա մեր մեղքերի համար վիավորվեցավ, մեր անորությունների համար ծեծվեցավ, մեր խաղության պատիժը նրա վրա եղավ, և նրա վերքերով մենք բժշկվեցանք, այո, նա մեր մեղքերի համար վիավորվեցավ, և ինչպես կարդնենք շարանալության մեջ, և ասման, բայց Տերն հաճեցավ նրան ծեծերով ցավերի մատներ, անոր անձը մեղքի համար զոհաներ, այո, Քրիստոս մեռավ մեր փոխարեն, նա մեռավ մեր փոխարեն, մեր մեղքերի համար, ամբողջ աշխարհի մեղքերի համար, քույրեր եղբայրներ ջան, որպեսզի մեզ աշտար հայդարարի, որպեսզի մեզ սրբացնի, մաքրի, իր պատվական արյունով սրբի, ամեն ով որ լինի ինչ հանցանքի տեր, ինչ մեղքերի մեջ, և որ մարդը դառնում է Աստծուն, աղագում է կենդանի Քրիստոսին, այո, նրա խոցված ձեռքերը գալիս են այդ մեղավորի վրա, նա անդադար բազուկը գալիս է այդ մեղավորին փրկելու համար, Քրիստոս մեռավ ամեն մեղավորի համար, մեռավ, որ մենք ապրենք, մեռավ, որ մենք կյանք ունենանք և ավելի կյանք, մեռավ, որ մեզ մեկացնի իր հետ, մեր հոգիները մեկացնի իր հետ, ինքը ապրի մեզ, քույրեր եղբայրներ ջան, փառք Հիսուսին նրա կրած տառապանքների համար, նրա կրած չարչարանքների համար, փառք Հիսուսին, որ մենք նամենք հետ մեր ազգի պատմության մեջ, մեր հայրերի կրած նեղությունների մեջ, մեր հայրերի տառապանքների մեջ,
ինչ տարապանքում անցել մեր ժողովուրդը, բայց Հիսուսը մեր սրտում բնակված է եղել, նա խոցված բազուկը մեր հայրերի վրա է եղել, մեր ազգի վրա է եղել, մենք եղել ենք առաջի ազգը, որ քրիստոնեություն ենք ընդունել, այո քուրեր եղբայրներ ջան, մեր պապերի, մեր հայրերի, մեր նախնիների աղոթների պտուղն ենք մենք, նրանց սուքի, ողբի, աղաղակի պտուղն ենք մենք, քուրեր եղբայրներ, մեր հայրերի աղոթը լսող մեր Աստվածը մեզ պահել է, եւ այսօր նույնն է, Հիսուս նույնն է, երեկ եւ այսօր եւ հավիտյան իր անընդող փառավորվի, այո, նա մորթվավ մեր համար, մորթվող գարնուկի պես եղավ, մուջկեցող մաքիի պես եղավ, իր բանը չբացեց, եւ ինքը մեռնում էր, հագրակ խաչուր աղոթում ասում էր, Հայր, ներիս սրանց, չեն հասկանում թե ինչ անում, քուրեր եղբայրներ ջան, եւ փառք Հիսուսին, որ այս վերջի օրերի մեջ, այս նեղությունների մեջ, այս դժվարության մեջ մենք ունենք խոսք մեր Աստծուց, ունենք ողորմություն Աստծուց, հարազատներ ջան, այո Հիսուսի մահով, նրա հարությամբ մենք ունենք արտարություն, գրված այսպես, որ մենք հավատքով արտածած լինելով խաղաղություն ենք Աստծո հետ, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի ձեռքով, փառք իրան, որ նրա այրամբ, նա խաչի տառապանքով, նրա չարչանքի տառապանքով հաշտվանք երկնքի Աստծո հետ իրավորդիով, եւ Աստված մեզ ծախու առավ իրավորդու թափված այրնով, ու գրված այդպես Տիրոջ խոսքում, Կորինթացից գրքի մեջ, որ մենք մեր անձի տերը չենք, մենք գնով ենք ծախու առնվե, եւ մեզ Աստված գնելով իրավորդու պատվական այրնով, մենք կոչվեցինք Քրիստոսի ժառանգները, մենք կոչվեցինք Աստծո ընտանիք, Աստծո հարազատներ եղան, քուրեր եղբայրներ ջան, թող Տերն օրհնի մեզ, եւ ես նայում եմ Տիրոջ խոսքին, եւ ես հավատում, որ այս վերջի օրերում, այս նեղության մեջ Աստված իր զավակների հետա չի թողե, այն ցավերի մեջ, որ այսօր կան ժողովրդի վրա, այն հարվածները, այդ վիրուսները, որ կան, շատերն այդ խոցելով պարկած են հիվանդանոցներում, շատերն նեղության մեջ են, բայց գրված է Աստծո խոսքում, ինչպես քիչ առաջ կարդացինք, մեր խաղության պատիժը նրա վրա եղավ, եւ նա վերքերով մենք բժշկվեցանք, Աստծո խոսքը բժշկարար խոսքա, նա վերքերը բժշկարար են, նա վերքերը կենդանի են, այո, թող այն խոցված վերքերը գան այն տառապած ժողովրդի վրա, այն վիավորված, հիվանդացած ժողովրդերա, բարեկամներ ջան, մեր հայ ազգի վրա, մեր տառապած մի բուր ազգի վրա, թող Քրիստոսի բազուկը գա, այն խոցված ձեռքը գա մեր ազգի վրա, Տիրոջ խոսքը կենդանի է, մենք բռնենք այս խոսքը, նրա բազուկը զորավոր է, նա վերքերը մեզ բժշկող է, նա վերքերը մեր ցավերը փաթաթող է, այն խոցերը ծածկող է Քրիստոսի խոցված վերքերը, քուրեր եղբայրներ ջան, Տիրոջ խոսքը չի փոխվի, ամեն դարերում նույնն է, եւ որ մենք դառնում ենք մեր կենդանի Աստծուն, մեր երեսը դարձում են դեպի Աստված, մեր աչքը դեպի իրան ենք վերցնում, աղոտք աղաչանք ենք անում, այո, Տերը լսում է մեր ամենքի աղաղակը, ինչպես գրված է Եկրոտ նաթրոտացի մեջ, 7-րդ գլուխ, 14 խոսքում, թեկուզ այս խոսքը էլ են եղբայրներս կարդացել, կուզեմ ևս անգամ հիշացնել, ու իմանովս կանչված ժողովուրդս, եթե խոնարհվին ու աղոթք ընեն, ու իմ երեսս խնդրեն, եւ իրենց չաճանաբանեն դառնան, եսալ եկնեմ դի լսեմ, անոնց մեղքը ներեմ, ու անոնց երկիրը պիտի բժշկեմ, ասպե մեր Աստված կենդանի, փառք իրան,
Իրա խոսքը մեզ այդպես ասում. Դինանց երկիրը բժշկեմ, դինանց մեղքը ներեմ, որ նրանք դառնան ինձի, աղաղակեն ինձի. Խոնարհվենք տիրոջ առաջ, այո քուրեր եղբաներ ջան, նրա խոսքը չի փոխվի. Հիմալյա կենդանի Քրիստոսի խոսքը անոր վերքերը մեր բժշկության համար է. Անոր վերքերը կենդանի են ամեն ցավերի համար, ամեն կորսված զավաններին փնտրելու, փրկելու համար. Որքան ազգեր ունենք մենք, որքան ժողովուրդ կան այսօր աշխարի վրա, որ կարիք ունեն Քրիստոսի վերքերի, կարիք ունեն կենդանի Աստծո խոսքի. Թող տիրոջ խոսքը ամեն մի ազգի վրա գա, ընդունեն, դառնան կենդանի Աստծուն քուրեր եղբաներ. Մենք էլ ազգովի ծվրված ժողովուրդս ամեն երկրների մեջ, ամեն ժողովրդի մեջ, ամեն ազգերի մեջ, որ մենք ենք ծվրված, որ անկյունում ենք, որ նեղության մեջ ենք, թող այդ խոցված ձեռքը գա մեր վրա. Բարեկամներ ջան, Հայաստանից կարոտ ժողովուրդ ջան, թող տիրոջ խոսքը հասնի ձեր սրտերի մեջ, թող փառավոր խոսքը բժշկի ձեր ներսը, թող Սուրբ Հոգին այցելի ձեզ հիմա, թող այն փառավոր խոսքը Սուրբ Հոգու միջոցով գա ձեր հոգու մեջ, ընդունեք Հիսուսի խոսքը, մի նայ ձեր վիճակին, թե հիվանդ ես, թե տկար ես, թե հեռու ես Հայաստանից. Նայի Հիսուսին, նա քո հետ է, հեռու ես, բայց նա քո մոտ է, ընկած ես, նա վերհանողն է, տկար ես, զորացնողը նա է, հիվանդ ես, նա վերքերը քո բժշկության համար է, թող այդ ձեռքերը գան, այդ վերքերը նպենք ես, իմ հարազատս, իմ բարեկամս, իմ քույրս, իմ եղբայրս, թող տիրոջ խոսքը գա մեր սրտերի մեջ. Հարազատներ ջան, եգրված այսպես Զաքարիա մարգարեության մեջ, Զաքարիա 17 գլուխ առաջի խոսքն եմ ուզում կարդամ. Այո, մենք ունենք Տիրոջից խոսք, վերջի օրեր համար կա խոսք, վերջին անձրևի ժամանակը, Տիրոջմեն անձրև խնդրեցեք, Տերը փայլակներ պիտի ընե, և անոնց առատ անձրև պիտի տա, ու ամեն մեկում ագարակի խոտը. Այո, քուրեր եղբաներ ջան, լավ ասում Տիրոջ խոսքը, վերջի անձևը, անձևի ժամանակը, Տիրոջմեն անձրև խնդրեցեք. Ես կուզեմ ես անձևի անունը դնել, Տիրոջ խոսքը թող գա երկնքից, թող այն կյանքի հեղեղները գան քո հոգու մեջ, այն հեղեղները գան քո սրտի մեջ, որ դու ընդունես այդ կյանքի խոսքերն, այն կենդանի խոսքերն, թող անձրևի պես գա մեր ծառաված հոգու աշխարհի մեջ, մեր ծառաված սրտի մեջ. Քուրեր եղբաներ ջան, ինչպես երկրագուտը սպասում էր գարունի, ծաղկունքի, ձմեռվա, որ ձմեռն անցներ և գարուն ենք սպասում, թող այսօր մեր հոգին, Քրիստոսի գարնանը սպասի, մեր հոգիների մեջ գա, հոգիոր գարուն գա, հոգիոր ծաղկուն գա, իրա խոսքը գա մեր մեջ, մեր ներսը ծաղկեցնի, մեր ներսը լուսավորի, մեր ներսը հոգիոր գարուն բերի Քրիստոսի կենդանի խոսքը. Այո, մենք այդ խոսքի կարիք ունենք, մենք այդ հոգիոր անձրևի կարիք ունենք, մենք Քրիստոսի կենարար խոսքի զորության կարիք ունենք. Թող գա մեր հոգիների մեջ Քրիստոսի խոսքը, թող փայլաներ կատարի, հրաշքներ կատարվի, այն որ մարդուց անհնարին է, թող Աստծո կյանք տվող խոսքը այն հրաշքներ կատարեն այսօր մեր մի բուր ազգի մեջ, մեր տառապած ազգի մեջ. Մենք դառնանք ազգովի կենդանի Աստծուն, Քրիստոսին պաշտելու, մեր Աստծուն պաշտելու. Քուրեր եղբաներ ջան, այո, մենք այդ խոսքի կարիք ունենք, այդ հեղեղների կարիք ունենք. Հարազատներ ջան, մենք պիտի կրտնենք Տիրոջ խոսքին, վստահենք մեր անձրեն Հիսուսին. Քուրեր եղբաներ, ես հավատում եմ,
որ ով որ կանչի Տիրոջ անունը, որ աղաղակի Հիսուսին, ով որ խնդրի, նա պիտի առնի, ով փնտրի, պիտի գտնի, ով բախի Տիրոջ դուռը, նա պիտի բանա ամենեն թակողների համար, հարազատներ ջան, լինի այս օրերի մեջ, այս նեղության մեջ, այս տառապանքի մեջ, թողնի մեր համար արթնության տարի, հոգևոր կարմնան տարի, ծաղկունքի տարի, հոգևոր հեղեղների տարի, Քրիստոսի Սուրբ Հոգու մնեսը գալու տարի լինի քուրեր եղբայրներ ջան, թող գա Սուրբ Հոգին քոնեսը բնակվի, որ ունես հաղորդ աստվածային բնությանը, աստվածային կյանքին, Սուրբ Հոգու միջոցով հարազատներ ջան.